Ինչպես հայտնի է, 3 Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կայացավ մանկական Եվրատեսիլը։ Շքեղ շոյով ու կազմակերպչական բարձր որակներով Երևանը աչքի ընկավ եվրոպացի գործընկերների մոտ։ Բոլորը իսկապես տպավորված էին, քանի որ նման մասշտաբային շոու դեռ Հայաստանում չէր կայացել։ Հետաքրքրական է մեր հասարակության տարբեր շերտերի կարծիքը երեկվա փայլուն համերգի մասին։ Մեր աչքից չի վրիպել մի մեկնաբանություն, որը կատարել է Նարեկ Գրիգորյան անուն ազգանունով համացանցային օգտատերը։ Նա մասնավորապես գրել է. «Ոնց թերթում եմ Edge-ը Եվրատեսիլի մասին նորություններն են։ Հա, անկեղծ համաձայն եմ, որ շատ լավ էր կազմակերպած, բայց մի տեսակ ինձ թվաց Մալենայի փառքի երեկոն էր. Տարածքում էլ միկրոֆոն չմնաց, որով կերքեր ու կխոսեր Մալենան. Դարձրեցին ազգի հերոս. Հա, բան չունեմ իր դեմ, շատ անուշիկն է, լավ ձայնային տվյալներ ունի, բայց համեստությունը լավ բան է. Ոչ մի երկրի հաղթողի դեռ չէի տեսել այսքան բեմ բարձրանար»։ Ասված է գրառման մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։